95, 95, başakiyetler. Veya yeni görevi hangi sunumda prosiz? Uzunca kankalarız. İki nörse tanıgın kavruysan, uzun soru. Ես ուզում եմ բոլորի շնորհավորել Եվրատոնի կապակցությամբ։ Այսօր Հայաստանի բոլոր զորավարներում և դպրոցներում ընթանում են տոնական միջոցառումներ։ Եվ այսօր Վազգեն Սարգսյանյան ռազմական ինստիտուտում հյուրեն 198-րդ դպրոցի աշակերտական կոլեկտիվի տաղանդավոր երեխաներից մի քանիսը իրենց ուսուցիչների հետ, որոնք մեզ կնվի են հետաքրքիր պահեր, կներկայացնեն հաղթանակի տոնի հետ կապված պատմական իրադարձություններ և ասմունք պարեր, ասեմ, որ մեր շրջանի Թաղամասի լավագույն դպրոցն և Երևանի լավագույն դպրոցներից մեկն է, 150 տարակ դպրոցը շատ պրոֆեսիոնալ ուսուցչական կազմ է, նորեն Արտաշես Քորոսյանի գլխավորությամբ և աշակերտները աչքի են ընկնում բազմ տաղանդներ, օտարիներ շարունակ եսականան տեսանելը, և այսօր հուսով ենք մենք վարել ենք նրանց մասնակցությամբ այս գեղեցիկ ցերեկույթը։ Շնորհակալություն, որ այցելել եք մեզ, ծափահարություն դիմավորենք մեր անկարժյան հյուրերին։ Ամենից այնպես է, ինչպես այսօր, մարդիկ աշխատում են, ծրագրեր կազմում, վիճում, երազում, երեխաներն արագ էին նկարում, անհոգ ծիծաղում, ծիրարները շտապում են ժամադրության։ Եվ ոչ ոք այն ժամանակ չգիտեր, որ սովորական այնքանը տաճվելու էր սերունդների ու ժամանակի հիշողության մեջ, դառնալու էր խաղաղության վերջին օրը։
մեզ, դուք հողմեի մեզ, կկորչեք վայրա։ Ու սկսվեց պատերազմի սրբազան, Մոսկվայի ժամանակով կառավարության ժամը 4-ին։ Սկսվեց մոլորակի տեսված պատերազմների ծամանածանդը, ամենասարսափելին, որը պետք է դառնալ հայրենական մեծ պատերազմ ու շարունակվեր 1418 օր։ Հայրենական պատերազմի ամենահերոսական էջերից մեկին Բելարուսի տարածքում գտնվող Բրեստի ամրոցի պաշտպանությունն էր, որի մասնակցել են նաև բազմաթիվ հայորդիներ։ Այս բանիմությամբ հայտնի են Հայաստանի 8 սիմվոլների անուններ, որոնք իրենց անուններ անմահացրեցին այսօր Բրեստի ամրոցի տեղում գործող հուշահամալիրի հերոսների պահպանդանին։ 1941 թվականի հունիսի 22-ին պատերազմի առաջին օրը գերմանական 55-րդ հետևակային դիվիզիան, որը կազմված է 17,000 զինվորից, գրոհեց Բրեստի ամրոցը, որտեղ տեղակայված էին խորհրդային 9,000 զինվորներ, չհաշված զինվորների 300 ընտանիքներ։ Բրեստի ամրոցի պաշտպանությունը համարվում է հերոսության խորհրդանիշ, քանի որ շատ զինվորներ մատնչել են մինչև վերջին փամփուշտը, մահը գերակացելով գերությունից։ Ֆաշիստները դաշան մարտերից հետո մտնելով Բրեստի ամրոց, պատերին հայտնաբերել են անուրավ արված գրառումներ՝ «Մահանում եմ, բայց չեմ ազնվում»։ Բրեստի ամրոցի ամենահայտնի պաշտպաններից է Սամվել Մաթևոսյանը, ով պատերազմը դիմավորել է Բրեստի ամրոցում, 6-րդ գրաձգային դիվիզիա։ Քնդի կոմիսար և ինֆոմին քաղաքի տեղակալ Սամվել Մաթևոսյանին հանձնարարեց գլխավորել առաջին հակագրյոա, դա եղավ առաջին հարվածը լուրջ հարվածը հակառակորդին։ Մաթևոսյանը իր զինվորներով ոչնչացրեցին ավտոմատավորների ջոկատը, որոնք ճեղքել էին կենտրոնի պաշտպանությունը։ Հենց այս հարվածով էլ փաստորեն սկսվում է Բրեստի ամրոցի հերոսական պաշտպանությունը։ Ես Սամվել Մաթևոսյան։ Բրեստում 1941 թվականի մայիսի 22-ին կազմակերպել եմ գլխավորել եմ առաջին հակահարձակումը ֆաշիստների դեմ։ Բրեստի ամրոցի պաշտպանության 3-րդ օրը ոտքից, ձեռքից և գլխից ծանր վիրավորվել և մյուս վիրավորների հետ տեղափոխվել ամրոցի նկուղներից մեկը, որտեղ էլ Բրեստի ամրոցի վիրավորումից հետո գերեվարվել եմ, բայց ինձ հաջողվեց ազատ արձակվել և հասնել մինչև Բեռլին։ Բեռլինում Մաթևոսյանը Ռեխստագի պատին Բեռլինի գրավումից հետո թողում է կարճ գրառում. «Ես Բրեստից եմ, Սամվել Մաթևոսյան»։ 1927 թվականի Բրեստի ամրոցի պաշտպանության համար արժանացել է կարմիր աստղի շքանշանի։ «За каждый букет и за каждый цветок я людям признателен чуть не до гроба. Люблю я цветы, но среднего особа я эту вот рожу в душе сберег. Громадная, гордая, пустокрасная, благоухая, как целый сад. Стоит она, путая свой наряд, как-то по-царственному прекрасная. Ее вот такую взрастить сумел, споив голубой водой с Ивана, солнцами и песнями Еревана, мой жизнерадостный друг Самвел. И 9 мая, в наш день солдатский, спиною сейчас слышу гудящий ил, примчался он, обнял меня по-братски, и это вот чудо свое вручил». Եղավ Մոսկվայի պաշտպանություն, Լենինգրադի պաշարում, Ստալինգրադ, Կուրսկ, արևելյան Եվրոպա և վերջապես Բեռլին, ուր բախվում էր կյանքը մահիններ։ Անօրինակ սխրանքներ է գործում խորհրդային զինվորը։ Ամեն մի զինվոր իր կյանքով է մոտեցնում երազած հաղթանակը։ Հայ զինվորն է, կրակի առաջին գծում էր և դարձավ այս աշխարհը սասան գոտեմարտի, քաջ ու անվեհեր մարտիկը։ 1945 թվականի ՀՀ զինվաճուժելի կողմից Ավելի մանրամասն մշակվեց Բեռլինի գրահարձակման առաջին փուլը, որը նախատեսում էր Բեռլին վարշավյան ուղղությամբ հարձակումը հասցնել հունվարին։ Թշնամու պաշտպանական գիծը ճեղքերը արագ չէր կատարում, քանի որ թշնամին նախապես իմացել էր հարձակման մասին և հասցրել էր նախապատրաստվել, և չնայած այդ ամենին անզիջում մարտերի ընթացքում խորհրդային զորքերին հաջողվում է տիրանալ արևելյան Պրուսիային, և այս ռազմական գործողությունների ընթացքում խորհրդային զորքերը գրանցում է շուրջ 585,000 մարդկային զոհ։ Բեռլինի գրավման մասնակցել է 89-րդ հայկական հրաձգային դիվիզիան, 89-րդ Թամանյան կարմրադրոշ և Կուտուզովի 2-րդ աստիճանի շքանշանակի դիվիզիան։ Առաջին անգամ մարտնչել է սեպտեմբերին Գրոզնո մատույցներում 9-րդ բանակի կազմում, 1943 թվականի մասնակցել է Հյուսիսային Կովկասի, ինչպես նաև Թաման թերակոզու ազատագրմանը, որից համար էլ արժանացել է Թամանյան անվանմանը, հատկապես աչքի ընկելով դերի Ֆրանկֆուրտի գրավման, ինչպես նաև Բեռլինի փողոցային մարտերում։ Դիվիզիայի 9 ռազմիկ արժանացել է խորհրդային միության։
Հայրենության հերոսի կոչման 8-ը դարձել Փարքի շքանշանի վերի վասպետ։ Դիվիզիան կազմում է հերոսացել նաև Հունան Ավետիսյանը։ 1945 թվականի աշնանը դիվիզիան վերադարձել է Հայաստան, որից հետո 1956 թվականին կազմացել է։ Մարդիկ երբեք չեն մոռանա մայիսյան այն օրը, երբ հաղթական հնարավորության որոտը ամբողջ աշխարհին ազդարարեց ֆաշիզմի ճաղճախման մասին։ Մի առանձնահատուկ օր է դա։ Ես
3 զորամրագիրների ուղեկցությամբ։ 70 Ա ազատամարտիկներ Լավաշակ Արուշանյանի հրամանատարությամբ ծուրտասերկու ժամյա դիմադրությունից հետո աղբոր դուրս եկա։ Թշնամին հեռացավ կրծի դաշտով թողնելով 136 դիակ, իսկ այն հեռակների թիվը հասնում էր 21-ին։ Կարիտակի հերոսապարտը հիմք դրեց Արցախի ամբողջական ազատագրությանը, այլևս հաղթանակներ ստորվեցին նաև Շուշիում և բնակավայրերում։ Չնայած ներդրումը մեծ էր նաև Աշոտ Բեկորի ջոկատի, բայց այն ամենայնիվ հիմնական ուժը տեղի բնակչությանն էր։ Շուշին գտնվում է Անդրկովկասը իրենի միացնող և Արեստանի կարևորագույն մասերը, Սյունիքը և Արցախը իրեն միացնող կարևոր հանգուցակետում։ Շուշին եղել է բնական անմաչելի բեր և գտնվել է Արցախ նահանգի Վարանդա գավառում։ 1828 թվականից այն ապրել է Ճախման շրջան և վերացել է Հայաստանի մշակույթի և արհեստի կարևորագույն կենտրոնին, իսկ 1918-20 թվականներին եղել է Արցախի ժողովրդական կառավարության նստավայրը։ Շուշի գրավումից հետո Լաշտի և այդ շրջանների բնակչությունը ճամբուկային տրամադրության մեջ էր։ Սկսեցին աղտիճակաբար թողնել տները, բնակչությունը, բայց ոչ թե զինվորականները։ Հաջորդ քայլը Շուշի ու Հայաստանի կողմից Լաշտի ազատագրումն է։ Հավանաբար հիշում են Կոլցո օպերացիան, Ղարաբաղի համար միջանցք ստեղծելը, իսկ միջանցք ստեղծելը Շուշիից Զարիսլու, Բերդաձոր, Լաշտի հասնելն էր։ Շրջակա գյուղերը ազատագրել, որն էլ հեշտությամբ չդրվեց։ Այս շրջանի շրջանային կենտրոնը քաղաք Վերշոն է, որի նախնի սովետական անվանումն է Լաշտի։ Բնակչությունը կազմում է 3000 մարդ։ Քաղաքային բնակավայրերի կոսական ուժնաբանը, որոնք գտնվում են Խաշտավի շրջանի հարավային մասում։ Խաշտավի շրջանը ամենամեծն է Արցախում և իր տարածքով մոտավորապես հավասար է Հայաստանի Հանրապետության Սյունիքի մասին։ Ակարի գետիում նրավոմիտների անտարապատ գողտի քովիտներում շատ վաղուց հայն ապրել ու սերվեսերում իր հետ թողել հարազատ ոստանում։ Այսօր Խաշտավի շրջանը գտնվում է պատմական մեծ հայքի Սյունիք և Արցախ հանրապետների մի քանի գավառների տարածքում։ Եվ 1922 թվականի մայիսի 18-ին Շուշի և Վերդաձոր ազատագրերից հետո հայաց ատամարտիկները ազատեցին նաև Լաշտի համանուն շրջկենտրոնը։ Գերությունից ազատվեցին նաև մեր պապերի թողած պատմական հուշարձանները և եղավ հնարավորություն նրանց հետ զրուցելու։ Bye.
քաղբյուրներին զվարթ ձայներով, բոլոր զոհերի հուշարձաններով։ Խորին խորհրդով քաղշալիսի, խոնավ բրունքով բացվող ապուսի։ Մարտերում ապտած զինվորի խղճով, քո սխրանքներին նվիրած գրճով։ Քո ախտանակը զորավոր հիմնով, անմոռանալի մայիսի հիմնով։ Ու եթե նորից մրիկ բարձրանա, մայիսի հիմնով պիտի վերջանա։ Անցնել բարեներ այդ պատերազմից, բայց այսօր էլ մեր որակի տարբեր տեղերում լսում են կրակոցներ, ռումբեր են պայթում, երեխաներ են սովորում։ Այսպիսի տարբերակների ենթարկվում մոլորակի շատ երկրներ։ Անչափ ցավ է կան աշխարհի վրա, անբույժ, անբժիշկ, անտեղ անդարման։ Վերքեր կան 100 ու 1000 տարվա, որ կարիք ունեն տեղահանքի համար։ Մի թունավորեք աշխարհը նորից, աղբյուրը ափսոս են, թող չխաղարեն, խեղված չզմբի մանուկը մորից, հրթիռները թող դաշտը չվարեն։ Թողեք, որ աշխարհ անթերի մնա, հրաշ աշխարհը մնա անհրա։ Մի ծաղիկ անգամ թող չչորանա, քանզի աշխարհը եղեցիկ է շատ։ Եվ ցանկանում ամենայն բարի, շնորհակալություն։